Պարոն Բաբայան, հա, բարև ձեզ, պարոն Բաբայան, ձեզ իրավունք թերթից Իլոնան է անհանգստացնում։ Հա, Իլոնա ջան, ուշունեմ։ Պարոն Բաբայան, մենք տեսնում ենք, որ Ադրբեջանի իշխանությունները շարունակում են բացառել Արցախին որևէ կարգավիճակ տալու հեռանկարը։ Ստեղծված իրավիճակում մենք հայկական կողմը, Արցախը, հայկական իշխանությունները ինչ են հակադրում այս բացառություններին ադրբեջանական։ Ես ասում եմ, մենք սպասում ենք Ադրբեջանից, կարող է Ադրբեջանը վաղը փոխի իր մոտեցումները եւ ասի ճանաչում եմ Արցախի Հանրապետությանը, բոլոր տարածքները հետ են տալիս, բոլորը հայկական են, եկեք իրենց եղբայրավար եւ ապրենք։ Ստեղծման հնարավոր է։ Իհարկե ոչ։ Նկատի ունեմ, պարոն Բաբայան, միջազգային ասպարեզում մենք հայկական կողմ։ Եթե վախար, ինչ պետք է ասենք, ոչ մի բան մեզ վրա չպետք է ասենք։ Ուժում է Ադրբեջանը, չի ճանաչում, խոչընդոտ, բնական է, որ պետք է խոչընդոտի, բնական է, որ մենք պետք է կանգնենք եւ ասենք, սա է մեր ուղղությունն է։ Սա կարմիրից է, սրանից հետ մենք չենք շարժվելու, Արցախը չի լինելու, երբեք Ադրբեջանի մասին, երբեք։ Պարոն Բաբայան, դուք գիտեք, որ արդեն խոսվում է, որ նոյեմբերի 9-ին կամ դրանից հետո նոր երկրորդ համաձայնագիր է ստորագրվելու ըստեյության սահմանների Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանների դեմարկացիա եւ դեմիլիտացիա է լինելու ըստ երևույթին, եւ այս դեպքում, հա, Արցախը որտեղ է մնում, որովհետեւ ըստեյության Հայաստանն է դեռևս Արցախը որպես պետություն անկախ չի ճանաչել։ Ստեղծված իրավիճակում ինչպես եք տեսնում Արցախի ճակատ գիրը Հայաստանի սահմանների դեմարկացիա եւ դեմիլիտացիայից հետո։ Ես կարծում եմ, այդ հարցը պետք է տա Հայաստանի Հանրապետության համապատասխան մարտերի այն կողմից էլ մեկ կողմից ասեմ, որ անկախ ամեն ինչից ես չեմ կարծում, որ Հայաստանի Հանրապետությունը ճանաչել է Արցախ Ադրբեջանի մասին։ Չեմ էլ ուզում մտածել, որ այդպիսի բան հնարավոր է։ Մենք կանգնած ենք եւ կանգնում ենք մեր դիրքերում, այլ ընտրանք չունենք, կամ Արցախը լինելու է հայկական կամ լինելու որ հասարակ, այս է խնդիրը։ Բոլորս պետք է հասկանանք, որ առաջապատրանքները մեծ են, բարձր են, բացի հականանալի, մենք կարող ենք պարտավոր ենք անել հնարավոր պահպանելու Արցախը, պահպանելու այն, ինչ մնացել է, և սա պատմական առաքելություն է, չգիտեմ ինչ ասեմ, պարոյական առաքելություն է, և բոլորս պատրաստ ենք դա ամեն, հարմարվածը Արցախահայությունը հասկանալ և այդպես էլ ամեն։ Պարոն Բաբայան, մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը շարունակում է իր նպատակները առաջ տանել։ Նկատի ունեմ, որ թեև նոյեմբերի 9-ից հետո մեկ տարի առաջ ստորագրված այդ ցավալի համաձայնագրից հետո ըստ էության պետք է, որ սահմանում զենքերը լռեին, բայց մենք մի քանի օր առաջ տեսանք, որ կրկին էլի սադրանքների դիմեցին, որի արդյունքում ունեցանք նաև վիրավոր տղաներ, հա։ Ակնհայտ է, որ Ադրբեջանի նպատակը մեկն է՝ հայաթափել Արցախը։ Արցախցիների ոգին ինչպիսինն է այսօր, ինչպես են արցախցիները շարունակում, հա, այդ չակերտավոր ահաբեկման մեջ ապրել եւ արարել Արցախում, ինչն է արցախցիներին այսպես ասած ուշ տալիս։ Ադրբեջանի պրովոկացիաները իհարկե սպասելին նոր բան չէ, եւ ընդհանրապես մենք երբեք չպետք է զգոնությունը կորցնենք։ Պլանատով պատրաստ միավանականություն, զորական գրեցի, քանի այստեղ կա ռուս խաղապահ առաքելություն, ռուսական զորք։ Իսկ այն ոնց ենք դիմակայում, պետք է դիմակայենք, տարի շարունակ, տարիներ շարունակ այս վիճակում ենք, և դիմակայում ենք մինչև վերջ, որովհետև իսկապես այն ընտրանք։ Պարոն Բաբայան, դուք խաղապահների մասին խոսեցիք, մենք գիտենք, որ Ադրբեջանը ամեն առիթով առիթ օգտագործում է, որ ռուս խաղապահները Արցախում ժամանակավոր են։ Արցախի իշխանությունները, օրինակ, հաշվարկել են ինչ է լինելու այն դեպքում, երբ ադրբեջանցիները խաղապահների հեռացման պահանջ դնեն, ինչ սցենար եք այստեղ ակնկալում։ Հնարավոր համարում եք նման սցենար։ Իհարկե Ադրբեջանը շահարկելու է տարբերձերով, կարևորը այն չէ, որ Ադրբեջանը շահարկում է, սա իհարկե այլ խնդիր է, մենք պետք է միշտ հետևենք այդ բոլոր զարգացումներին։ Ես չեմ կարծում, որ խաղապահները օգել են
4 տարուց եւալ տարածաշրջանը, որովհետեւ այդ դեպքում ընդհանուր իսկ իմաց չկար գալ եւ տեղակայվել։ Ինչ վերաբերում է ընդհանուր Ադրբեջանի պահվածքին, իհարկե դա հակառուսական է, սա նրանք չեն ցածում։ Բայց ինչ պետք է անենք մենք, այդ սադրանքներին չդիմենք մենք, երկրորդը հավատնենք, որովհետեւ նաեւ ներսում ունենք առանձին բրավակատներ, դեմակուկներ եւ տականքներ, թե առիթը բաց չեն թողնում, փաստորեն Ադրբեջանի իշխանությունների հետ միասին գործում եւ ամեն անգամ հարվածներ են հասցնում ռուս քաղաքապետին, որտեղ նրանք քքացում են Արցախի վրա, ամեն ինչի վրա իրենց սեփական մեղ ազգական շահերն են սպասարկում եւ այլ երկրների, այդ նաեւ Թուրքիայի եւ Ադրբեջանի շահերը։ Սա է խնդիրը։ Ադրբեջանի պահվածքը պարզ է, մեր պահվածքը ինչ է։ Հայկական ասորացությունը պետք է լինեն այդպիսի քաղաքականներ եւ դեմագոգներ։ Սա է խնդիրը։ Իսկ Ադրբեջանը ոչ է իրեն բան, սա շատ հասկանալի, պարզ է, կանխատեսելի եւ Թուրքիայի հետ միասին են դառնում։ Պարոն Բաբայան, եւ նաեւ մեկ հարց, դուք գիտեք, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնակրում այսուհետ որպես ծննդավայր կարող է նշվել ոչ թե Հայաստանը, այլ այն բնակավայրը, որտեղ նա ծնվել է, համապատասխան օրենքներում փոփոխություններ կատարելու մասին նախագծերն արդեն իսկ օրերս հավանության են արժանացել կառավարության նիստում։ Դուք ձեր հարցազրույցներից մեկում մտահոգություն եք հայտնել այդ նախագծերի շուրջ, կխնդրեի մի փոքր բացել փակագծեր, պարոն Բաբայան։ Գիտե գրած ինչի մեջ է, եւ տեխնիկական է, եւ ինչ որտեղ բարոյական եւ քաղաքական։ Ասենք եթե Արցախի բնակիչը ստիպված ստանում է Հայաստանի Հանրապետության անձնագիր, որտեղ այլ տարբերակ չունի, ճամփորդելու, իշխանփորդելու, որտեղ աշխարհի իրավունքը տանկակտելի իրավունք է, ասենք խրտիտ կարող առողջության հետ եւ այլ սովորելու կրթություն ստանալու, չէ՞։ Հիմա նա երբ որ գրեմ, ասենք ծննդավայր է, քննարկելու խնդիր է էլի սա։ Չի լինելու դա 5 որպեսի մեր Արցախահայերի վիզա չտրամադրեն։ Այդպիսի վատ օրինակներ մենք սարսափելի տեսնում ենք, որոշ երկրներ, որոնք թվում է, թե պետք է բարեկամ լինեն մեզ, բայց թղթակարակը չեն տրամադրում վիզան, ես անուններ չեմ ուզում տալ, բայց դա այդպես է, երկում ենք այդ զզվելի այսպես սարկացում։ Հիմա եթե այդտեղ գրում եք Ստեփանակերտ կամ չգիտեմ Մարտակերտ, ոնց կեցի Հայաստանի Հանրապետության քաղաքացի է, բայց ծնվել է Արցախում, բայց ասենք 40 տարի ապրում է Հայաստանում, սա կարող է չէ իրեն համաժուկ լինի եւ իրեն վիզա չտրամադրի, քննքերը սրա մեջ։ Բացի դրանից կա նաեւ ասենք տարբեր քաղաքներ կան եւ նույն անունով, ասենք Մոսկվա քաղաք կա եւ Ամերիկայում եւ Ռուսաստանում, եւ այդ քաղաքը ունի ոչ պարզ, չպետք է գրել դեղ ինչ ամբողջ Ռուսաստան, կամ Մարտունիս Ղարաբաղի մարտունի այսպես Հայաստան։ Եվ ամենակարևոր հարցը այն է, որ մենք պետք է գաղանում այս առատավոր պրակտիկան Արցախի բնակիչների եւ ստանում նայ բազմակիր այնտեղ գրած լինի Ադրբեջան։ Եվ այսպեսի դեպքեր կա, իսկ սա ամփոփելի են ես համարում։ Պատսախ Ադրբեջանը, պետք մեր ձեռքով են կրում Ադրբեջանը։ Շա այս հարցերը պետք է քննարկվեն։ Հասկանում եք, եւ այստեղ ամեն ինչ պետք է մենք առաջի հերթին վերազգային շահերից քայլեր ձեռնարկենք։ Եվ այսպիսի դեպքեր եղել են Սևանում, օրինակ, Արցախի բնակիչը ստանում է անձնագիր, այդ ծնված է եղել Ասկերանում։ Համեմ Ադրբեջան։ Բացատրել ենք այդ հարցը։ Կարծում եք, որ պետք է այդ պրակտիկան վերացնել։ Պարոն Բաբայան, ուզում եմ խոսենք մեկ այլ, կարելի ասել նաև արատավոր երևույթի մասին։ Մենք տեսնում ենք, որ որոշ արցախցիներ նաև որոշակի հայտարարություններ են տարածում, որոնք խուճապ են առաջացնում հենց Արցախում, օրինակը հենց օրինակ վերջերս Արցախի Հանրապետության նախագահի կողմից պաշտպանության բանակի ադրբեջանական կողմի պահանջով իբր ծերման մասին հայտարարություններ, որը հնչել էր Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի մարդու
իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովում Շուշիից բռնի տեղահանված հայ բնակչություն ՀԿ խորհրդի անդամ Աշոտ Հարությունյանի կողմից, որը հետագայում իհարկե անմիջապես հերկվեց Արցախի հանրապետության նախագահի մամուլի խոսնակի մակարդակով, այնուամենայնիվ կխնդրեի պարոն Բաբայան ձեր տեսակետը, ձեր դիտարկումը, թե ինչ ազդեցություն կարող է ունենալ նման չճշտված ապատեղեկատվությունները կոնկրետ արցախցիների վրա։ Արցախում խոճապ չկա, ես դա նախ դա ասեմ, երկու օր ինչ հայտարություն անում է, թողնենք իրեն խղճեն։ Եղել է պաշտոնական մեկնաբանություն, բավարարվեք դրանով, ասեն, որ Արցախը պահպանելու է իր զինվաճույքը, Արցախը պահպանելու է իր պետականության բոլոր ատրիբուտները, և զինվաճույքը դրա մի ատրիբուտն է, այսքան բան։ Շնորհակալ եմ շատ, պարոն Բաբայան Ձեզանից, հետաքրքիր բովանդակալի զրույցի համար, շնորհակալ եմ։